Դուք եղել եք երկար տարիներ այն կառավարությունում, որը ոչ միայն հեղինակել է վարչատարածքային բաժանման մասին օրենքը իր բոլոր փոփոխություններով, այլ եղել եք նաև պատասխանատու այդ դիրքում։ Դուք նաև լսել եք մեղադրանքները հնչացված այդ օրենքի ձևակերպումներին, թե իբր այդ օրենքով նկարագրված է Հայաստանի Հանրապետության պետական սահմանները, այդ թվում Ադրբեջանի հետ։ Դուք այս տեսակետի կողմ եք, թե ինքներդ եք համարում, որ այդ օրենքով չէր կարող Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հարց քննարկվել։ Ну, եթե դուք հիշեցիք պատմությունը, մի քիչ ավելի առաջ պիտի գնար, որտեղ ես եղել եմ ոչ միայն այն կառավարություններում, որոնք այս վարչատարածքային փոփոխությունների մասին են խոսել, այլ եղել եմ բոլոր այն կառավարություններում, ոչ թե կառավարություններում, այլ աշխատել եմ բոլոր այն կառավարությունների ժամանակաշրջանում, որոնք վարչատարածքային բաժանման, ընդհանրապես տեղական ինքնակառավարման հիմնադրման ժամանակից են։ Դա լավ է, թե վատ, դա ուրիշ խնդիր է, բայց 96 թվականից ես ակտիվ այս ոլորտում աշխատել եմ։ Ես չեմ լսել որևէ հիմնավորում, երբ ասվել է, որ սահմանները որոշում են վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Ոչ ոք այդպես բան չի ասել, համենայն դեպս իմ հիշողության մեջ այդպիսի բան չկա և հին, և նոր ժամանակաշրջաններում։ Թերևս այսքանը ձեր արձիկապակցության։ Անդրտերյան, նախ շնորհակալություն Արսեն Մինասյանի հարցին անկեղծ և պրոֆեսիոնալ պատասխանի համար, որովհետև ես էլ նման բան չեմ հիշում և ավելին ասեմ, ես չեմ հիշում, թե աշխարհում որևէ այլ երկրում երբևէ որևէ կառավարություն որևէ ժամանակ արտաքին սահմանները գծել է վարչատարածքային բաժանման մասին օրենքի դրույթներից ելնելով։ Այդ հարցը բազմաթիվ անգամ հնչեցել եմ նաև այս դահլիճում և իմ 107 գործընկերներից 3-ը, որոնք բանտում են նրանց անց, 104-ից ևս որևէ մեկը նման օրինակ չի բերել։ Շնորհակալություն, նախ ուզում եմ արձագանքել ձեր արձագանքին։ Իհարկե ես էլ եմ շնորհակալ, որ դուք իմ անկեղծության համար շնորհակալ եք, բայց մի ճշտում։ Ես չասեցի նախկինում ներկայում, ես ասացի մինչ այժմ չեմ լսել որևէ դրույթ կամ պնդում, որ արտաքին սահմանները որոշվում են վարչատարածքային բաժանման մասին օրենքով։ Եսի նկատի ունեի մինչև այսօր որևէ մեկից։ Պարոն Տերտերյան, ես խոստանում եմ ձեզ կուղարկեմ բազմաթիվ ձայնագրություններ և կարծում եմ նաև նիստերի արձանագրություններ կա, որտեղ հստակ խղում է նշում, որ սահմանը այսօր թուրքերն եկել են շուռնող, որ 2010 թվականին ընդունվել է մի բանաձև էներգության օրենքի փոփոխություն, որն ասում է, որ սահմանը անցնում է որ շուռնողից արևելք Ադրբեջանը, չնայած կոնկրետ որևէ կոորդինատ չկա, թե շուռնողից ինչքան հեռու է անցնում Ադրբեջանը, բայց խոստումից տեր կլինեմ ձեզ կուղարկեմ կառավարության ղեկավարի բազմաթիվ հայտարարությունները դրա վերաբերյալ։